2017 թվականի մայիս ամսվա դրությամբ մեծ հայրենական պատերազմի վետերաններ եւ նրանց հավասարեցված անձինք Հայաստանի Հանրապետությունում բնակվել են 624 հոգի։ Ընդամենը 1 տարի անց նույն մայիս ամսվա կտրվածքով 2018 թվականին 472, 2019 թվական 350, 2020 թվական 276 հոգի են նրանց մնացել։ Եվ կարծում եմ, որ մենք պետք է այս հոբելյանական տարում մեր վերաբերմունքը շատ հստակ այս սոցիալական կերպով ընդգծենք եւ ներկայացնենք։ Գաղտնիք չէ, որ այդ տարիներին պատերազմական ժամանակահատվածում Հայաստանի Հանրապետությունը ունենալով շատ սակավ ռեսուրսներ, տնտեսական, նաեւ ունենալով բնակչության 22% հստակ մասնակցություն պատերազմին, այս օրերական կրկնում եմ, որ ունենք մեծ հայրենական պատերազմի մասնակիցների ընդամենը 276 հոգի։ Հանուն արդարության պետք է ասեմ, նախագիծը ներկայացնելուց հետո 1 ամիս անց կառավարությունը նիստ է գումարել եւ միանվագ գումար է որոշել, որ պետք է հոբելյանական տարվա հետ կապված արխիվատրեն պատվովճարները հատկացնեն վետերաններին, բայց կրկնում եմ, ես առաջարկում եմ, որ մենք յուրաքանչյուր ամիս պատվովճարը սահմանենք 200 000 դրամ։ Կառավարությունը ոչ թե ուզում է անտեսել եւ չբացացնել 100 000-ից 200 000 դրամ, այլ ուզում է նաեւ այն մարդիկ, որոնք տարիներ շարունակ անտեսված են եղել եւ նրանց մասին ընդհանրապես չի խոսվել, նրանց էլ գումարներ հատկացնի ամեն ամսյա, ինչ որ սոցիալական աջակցության կամ պատվովճարի տեսքով, դա արդեն կառավարությունը կասի։ Այնպես որ այստեղ պարոն Ֆիաջան եւ հարգելի գործընկերներ, ոչ մի այսպես ասած բացասական բան չկա, կառավարությունը հստակ ունի դիրքորոշում նմանատիպ պատվովճարները բացացնել, դրանք կառավարության որոշումով են արվում եւ կառավարության որոշումով ավելի ճկուն են եւ վերանայելը ավելի հեշտ է, իսկ օրենքով նման գումարներ հիմնականում չեն ամրագրվում։ Շնորհակալություն։ Այո, հանձնաժողովում մենք ունեցել ենք շատ լայնածավալ քննարկում եւ ձեր ասած մտքերի հետ կապված փոքրինչ կպարզաբանեմ։ Հայաստանի Հանրապետությունը խորհրդարանական հանրապետություն է, բազմաթիվ անգամներ այս միտքը հնչեցրել ենք եւ պարլամենտարիզմի դերի բարձրացման հետ կապված բազմաթիվ անգամներ մենք բարձրաձայնել ենք մտքեր, բայց իրավական տիրույթում ինչպիսի մեկնաբանություններ ենք մենք իրականացնում եւ ինչ ձեւով ենք այս ամենից ներկայացնում, ինչու համար պետք է խորհրդարանը, ազգային ժողովը չորոշի մեծ հայրենական պատերազմի վետերանների մասնակիցների պատվովճարի սահմանը, այդ իրավական ձևակերպումը ի՞նչն է խնդիրը, եթե մենք օրենքով չենք ֆիքսում։ 100 ձեւի հարց ենք բերում, 24 ժամվա ռեժիմով ամենատարաբնույթ հարցերը բերում ենք, քննարկում ենք, եթե անհրաժեշտություն եղավ, նույն ռեժիմով կարող ենք բերել նմանատիպ օրենքի նախագծերը քննարկել, եթե տեխնիկական խնդիրների մասին եք խոսում։ Երկրորդը, 2020 թվականի Հայաստանի Հանրապետության պետական բյուջեում պատվովճարների փոփոխության հետ կապված ոչ մի տոր, ոչ մի բառ չկա։ Ընկերներ, սա փաստաթղթեր են, հրապարակվել են։ Այսօր դուք ավելի լավ գիտեք, որ Արցախյան ազատամարտի վետերանները ոչ բարվոք վիճակում են, սոցիալական մեծ խնդիրներ ունեն, ոչ թե մենք լացում ենք, այլ հարցեր կա, պետք է այս տարժավանավույնս գնահատվի։ Եվ ինձ թվում է, չգիտեմ, մի տեսակ ոչ կարս ընդդեմ դեմ են ասում, ստե կողմ են ասում, ինձ թվում է, ես մի մեջ տրագեդիա չի։ Եղած հնարավորությունների շրջանակներում կառավարությունը ինքն էլ գնում է այն ճանապարհով, որ առավելագույնը այս մարդկանց մաքսիմալ օժանդակություն հատկացնի։ Այնպես չի, որ մենք այստեղ ավելի շատ ենք մտածում այդ մարդկանց ապրուստի մասին, քան մեր գործընկերները, որոնք որոշումները կայացնում են։ Շնորհակալություն։ Միամտաբար կարծում եմ, որ ազգային ժողովը բարձրագույն մարմինն է եւ ազգային ժողովը պետք է բոլոր ունի բոլոր իրավասությունները այսպիսի հարցեր կարգավորելու համար։ Խորհրդարանական երկիր լինել չի նշանակում կառավարությունից բոլոր լիազորությունները վերցնել լսնել օրենքներում։ Դա պետք է լինի որոշակի տրամաբանված եւ այս դեպքում եկեք բոլոր պատվովճարները եւս բերենք օրենք, օրենքով ֆիքսենք դրանց չափը։ Եվ որևէ պատվովճար մինչեւ այսօր օրենքով ֆիքսված չէ։ Տրված է կառավարությանը լիազորություն, կառավարությունը որոշում է դրանց չափը։ Եվ եթե օրենքով ֆիքսում ենք, չի նշանակում ավելի շատ ենք հարգում այդ մարդկանց, իսկ եթե կառավարության որոշումով է ֆիքսված եւ որոշում պակաս ենք հարգում։ Քվեարկություն։ Կողմ 39 դեմ 77 ձեռնպահ 2 որոշումը չի ընդունվել։